Ողջույն դոկտոր Սեմի սիրելի հետևորդներ, այսօր իր եթերում զրուցելու ենք ակնաբույժ Դիանա Հովանիսյանի հետ։ Թեման է լինզա և ակնոցներ։ Հիշեցնեմ, որ ձեզ հուզող հարցերը կարող եք գրել ուղիղ եթերի ընթացքում մեկնաբանությունների հատվածում։ Իսկ ես խոսքս սիրով փոխանցում եմ մեր հյուրին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ դոկտոր Սեմին այսօրվա հրավերի համար։ Թեման թեև շատ պարզ է, բայց շատ ակտուալ է, հատկապես այսօր ամետրոպիայի տարածվածության բոլոր ամետրոպիայով պացիենտների համար։ Կլինի կարճատեսություն, գիպերմետրոպիա, աստիգմատիզմ։ Իրականում պատասխանել հարցին ակնոց թե կոնտակտային լինզա, պետք է հաշվի առնել այդ հարցին պատասխանելը պետք է հաշվի առնել պացիենտի կյանքի ապրելակերպը, կյանքի բնույթը, աշխատանքի բնույթը, նախասիրությունները, ոճը, բյուջեն և այլն։ Դրա համար պետք է հաշվի առնել ակնոցի և կոնտակտային լինզայի առավելությունները և թերությունները։ Նախ ծանոթանանք ակնոցի առավելություններին։ Ակնոցի առավելություններից ամենակարևորը այն շատ հեշտ օգտագործվող է, այսինքն գնում ես մի անգամ ակնոց և այն կարող շատ երկար ժամանակ գրել ու հատուկ դնելու տեխնիկա չկա, հատուկ խնամք չի պահանջում և ինչպես նաև կարող է հատուկ պաշտպանի շերտի միջոցով պաշտպանել արևի ուլտրամանուշակագույն ճառագայթներից, իսկ կան կոնտակտային լինզաներ, որոնք ունեն նույնպես այդպիսի պաշտպանիչ հատկություն, բայց ակնոցի դեպքում այդ պաշտպանությունը հասնում է 100%-ի։ Եվ առավելությունների է նաև, որ շատ պացիենտների համար այն կարող է դառնալ մոդայիկ աքսեսուար։ Կոնտակտային լինզայի առավելություններից համար մեկը նաև, որ պերիֆերիկ տեսադաշտը այս դեպքում չի տուժում, այսինքն տեսադաշտի սահմանափակում կոնտակտային լինզայի դեպքում չի լինում, այն ավելի լավ միջոց է սպորտով զբաղողների համար, որովհետև ակնոցի դեպքում այն հաճախ կարող են գնել վազելիս և այլն, ավելի հարմարավետ է կոնտակտային լինզան, ավելի հարմար է հատկապես այն պացիենտների մոտ, որոնց մոտ ռեֆրակցիոն անոմալիան մի աչքում է, այսինքն մի աչքի տեսողությունն է տուժած, ինչպես նաև երկու աչքերում տարբեր ռեֆրակցիա ունեցող պացիենտների, հատկապես աստիգմատիկ պացիենտների համար, որովհետև ակնոցային կորեկցիայի դեպքում հատկապես առաջին անգամ ակնոց կրող պացիենտը աստիգմատիկ սկզբում նշում է, որ կարծես հատակը բարձրացած լինի կամ ասում է ես աստիճաններով չեմ կարող իջնել, կարող են միջև անգամ գլխապտույտ և սրտխառնոց առաջանալ, կոնտակտային լինզայի դեպքում այս խնդիրը ավելի քիչ է հանդիպում, բայց որոշ դեպքերում կոնտակտային լինզաները օգտագործում են նաև բուժիչ նպատակներով, օրինակ եղջերաթաղանթի վերքերի, անցավ լավացման համար, ինչպես նաև արագ լավացման համար, որպեսզի կոպերի հետ շփումը սահմանափակենք, բայց ակնոցի թերություններին այժմ ծանոթանանք, ակնոցի թերություններից է, որ շատ պացիենտներ, հատկապես երիտասարդները և երեխաները հրաժարվում են ակնոց գրելուց, նույնիսկ մեր օրերում դեռ կան պացիենտներ, որոնք կոմպլեքսավորվում են, կան նույնիսկ երեխաների ծնողներ, որ կոմպլեքսավորվում են ու հաճախ ակնոցը չեն գրում ու գալիս են կամ այլ բարդության, ամբլիոպիայի, աչքի ծուլության, այդ դեպքում ավելի իհարկե նախընտրելի է նշանակել կոնտակտային լինզա և դե արդեն ասեցի, որ ակնոցի դեպքում պերիֆերիկ տեսողությունը շատ տուժում է։ Իսկ կոնտակտային լինզայի թերություններից է, որ կան պացիենտներ, որոնք ուղղակի չեն կարողանում այդ լինզան գրել, չնայած այդ թերությունը կարելի է հաղթահարել տեխնիկան ճիշտ բացատրելու միջոցով, կան նաև պացիենտներ, որոնք ունեն անտանելիություն կոնտակտային լինզաների նկատմամբ, հատկապես սեզոնային ալերգիա ունեցող պացիենտների մոտ իհարկե խնդիր է լինզա գրելը։ Թերություններից նաև դե հատուկ խնամքն է, որը չպահելու դեպքում կարող ենք հասնել կոնյուկտիվիտների և այլն։ Կոնտակտային լինզաները լինում են մեկօրյա, լինում են մեկամսյա և ավելի երկար օգտագործման, որոնք իհարկե մենք չենք նշանակում, հիմնականում նշանակում են կամ մեկօրյա, կամ մեկամսյա, այդպես ավելի ճիշտ է, ավելի ապահով է։ Կոնտակտային լինզաները լինում են ինչպես կարճատեսությունը շտկելու, մինուս լինզաներ, ինչպես հեռատեսությունը, աստիգմատիզմը, այնպես էլ նաև պրեսբիոպիկ լինզաներ և հեռվի և մոտի համար, հատկապես 40-ն անց պացիենտների դեպքում, չնայած տոյս մուլտիֆոկալ կոնտակտային լինզաներ, սակայն այդ մուլտիֆոկալ լինզաները նշանակում ենք նաև երիտասարդներին, ոնց մոտ բարձր կարճատեսությունը, որպեսզի այդ նույն կոնտակտային լինզայով պացիենտը տեսնի և հեռուն և մոտը։ Բարի, շնորհակալություն թեմային այսքան բովանդակալի ծանրադառնալու համար, իսկ այժմ ես ընթերցեմ այն հարցերը, որոնք նախապես ուղարկվել էին մեր էջին կապված թեմայի հետ։ Եվ այսպես առաջին հարցը, բարև ձեզ, ես կարճատեսություն ունեմ, երկու աչքերս են մինուս մեկ են։
վատ եմ տեսնում նաև շատ մոտիկը։ Գնում եմ լողի եւ երբ լողի ակնոցը դնում եմ, տեսողությունս լավանում է, երբ հանում եմ, վատ եմ տեսնում։ Հանելուց հետո շատ ուշ է կարգավորվում տեսողությունս։ Լիզա կամ ակնոց չեմ կրում, ուզում եմ իմանալ, շարունակեմ կրել ջրային ակնոցները, թե առանց ակնոցների լողամ լողավազանում, շնորհակալություն։ Նախ այս հարցի մեջ ավելի կարևոր է ոչ թե այն փաստը, որ լողի ակնոցով տեսողությունը լավանում է, հետո վատանում, այդ հարցը դրան կպատասխանեմ հիմա ինչու է այդպես, այլ ավելի կարևոր է, որ ինչու մինուս մեկ կարճատեսության պացիենտը չի կրում ոչ ակնոց, ոչ լինզա։ Կարճատեսություն ունեցող պացիենտի դեպքում կա 3 ելք, կամ կրում է կոնտակտային լինզա, կամ կրում է ակնոց, կամ եթե հակացումներ չկան, դիմում է ռեֆրակցիոն խիրուրգիայի։ Իսկ լողի ակնոցով ավելի լավ եք տեսնում, դե երևի լողի այդ ակնոցի ապակու մեջ կա որոշակի օպտիկական կոմպոնենտ, որով որոշչապով լավանում է տեսողությունը, եւ հանելուց հետո դեռ մի որոշ ժամանակ պետք է որպեսզի հարմարվի առանց ակնոցի, то есть իր հին տեսողությանը։ Բարի, անդրադառնամ մեր հաջորդ հարցին։ Բարև ձեզ, ես կրում եմ օպտիկական լինզաներ, որոնք օդորակիչներից չորանում են եւ դիսկոմֆորտ առաջացնում։ Ինչ կարաչարկեք, ինչպես մեղմել անհարմար իրավիճակը։ Շնորհակալություն։ Հա, դա ես նշեցի արդեն, կոնտակտային լինզաների թերություններից է, որ հատկապես չոր աչքի սինդրոմ ունեցող պացիենտների մոտ այդ չորությունը ավելի սրվում է, կամ եթե չկա, կարող է առաջանալ, դե օդորակիցներն էլ նպաստող պայման են։ Խոնավացնող կաթիլները պետք կաթասնել, կամ պետք է անցնել մեծ հիդրոգելային մատերիալ պարունակող լինզաների, այդպիսի լինզաներ կան, որոնք թարթելու ընթացքում ավելի խոնավացնում են աչքերը թարթելու հետ միասին։ Եթե դուք արդեն կրում եք այդ լինզաներից, խոնավացնող կաթիլներն ավելի հաճախ օգտագործեք, եթե չեք դրանցից չի ուրիշ լինզայա, ուրեմն անցեք այդ լինզաների։ Բարի, անդրադառնանք հաջորդ հարցին. Ինչ չափորոշիչների հետևել օպտիկական լինզաներ ընտրելիս։ Դե, նու արդեն պարզ է, որ ըստ կարճատեսության եւ ըստ աստիգմատիզմի պետք է բժիշկը նշանակի, որովհետեւ դրանց կոռեկցիան ակնոցի եւ լինզայի դեպքում թվերը տարբեր են, եւ պետք է նաեւ հաշվի առնել հենց այդ նույն չորությունը, աչքերի զգայունությունը, կան լինզաներ, որոնք ավելի զգայուն աչքերին համար են տանելի, որոնք ասեցի այդ գիդրոգելային կոմպոնենտով են, հատկապես չոր աչքերի դեպքում այդ բոլոր առանձնատկությունները պետք է հաշվի առնել, ինչպես նաեւ ինչպես է լինզան նստում եղջերաթաղանթի վրա, պետք է բժիշկը միկրոսկոպով նշանակելուց հետո բիոմիկրոսկոպով նայի, եւ եթե երեխաներ են, ավելի փոքր տրամագծով լինզաներ, 8-4-ից մինչեւ 8-8 մմ տրամագծով են լինզաները, բնականաբար երեխաների դեպքում աչքի փոքր լինելու պատճառով նշանակում ենք ավելի փոքր 8-4 տրամագծով, բայց դա էլ է ինդիվիդուալ երեխա կա, որ դնում ենք սովորական նույն լինզան, այսինքն այդ ամենը պետք է հաշվի առնել։ Այն մեր հենց հաջորդ հարցը հենց դրան էր վերաբերվում, որ տարիքից սկսած կարելի է գրել օպտիկական լինզաներ։ Չկա այդպիսի կոնկրետ տարիք, որ ասենք այդ տարիքից սկսած կարելի է, բոլոր տարիքի, նույնիսկ մի քանի ամսական երեխաներին կարելի է, ուղղակի դե այդ դեպքում արդեն լինզայի խնամքը դնել եւ հանելը ծնողն է կանում։ Բարի, մեր հաջորդ հարցն է, ճիշտ է, որ ակնոցներով կարելի է շտկել աստիգմատիզմը։ Շտկել ոչ, կարելի է կոռեկցել աստիգմատիզմը, իսկ աստիգմատիզմը ոնց կա, այդպես էլ կմնա։ Շտկել կարելի է միայն ռեֆրակցիոն խիրուրգիայի կամ ներակնային ոսմիակը փոխելու միջոցով, այսինքն ֆակոմիսկացիան, բայց ռեֆրակցիոն արդեն նպատակով էլի։ Բարի, այսպիսի մի հարց, արդյոք լինզան կամ ակնոցը կարող են վերականգնել տեսողությունը ժամանակի ընթացքում։ Ոչ, վերականգնել նույնպես չեն կարող, այսինքն աստիգմատիզմ կլինի, կարճատեսություն, հեռատեսություն, դա չի կարող ակնոցով կամ լինզայով վերականգնվել։ Ուղղակի որոշ դեպքերում, երբ որ երկար ժամանակ պացիենտը չի կրում ոչ ակնոց, ոչ լինզա, այդ դեպքում ստուգելիս իր տեսողությունը ավելի ցածր է, քան այն պացիենտը, որը մի քանի ամիս կկրի լինզան կամ ակնոցը, հետո նորից կստուգի, այսինքն այդ կոպիտ ասած այդ ծուլությունը աչքի վերանում է ակնոց կրելիս կամ… Բարի, այստեղ աստիգմատիզմի հետ կապված եւս մեկ հարց ունեմ, նշում են, որ աստիգմատիզմ ունեմ, հենց կրում եմ լինզա, նկատելի է դառնում, ի՞նչ խորհուրդ կտաք։ Եթե նկատելի է դառնում այն իմաստով, որ ավելի է ուատանում տեսողությունը, ուրեմն ուղղակի կոնտակտային լինզան է սխալ ընտրված, կամ աչքին լավ չի նստում, այն անթատ շարժվում է, խորհուրդ կտամ նորից վերանայել այդ լինզայի ընտրությունը, նորից նշանակել կոնտակտային լինզան։ Բարի, այսպիսի մի թերևս գուցե կենցաղային հարց, բայց այնուամենայնիվ ընթերցեմ, գունավոր եւ օպտիկական լինզաների խնամքի միջև կա տարբերություն։ Ոչ, չկա, խնամքը նույնն է երկուսի դեպքում։
Բարի, հաջորդ հարցը։ Օգտագործում եմ լինզաներ, որոնց 7-8 ժամ օգտագործումից հետո առաջանում է հոգնածություն և խոր աչքերում։ Նախկինում նման խնդիր չեմ ունեցել, կրում եմ նույն լինզաները ներկայում։ Նախ այցելեք ձեր բժշկին, համոզվեք, որ ձեզ մոտ սեզոնային ալերգիա չի, և երկրորդը հնարավոր է ուղղակի դուք փոխել եք աշխատանքի վայրը, որտեղ կամ եղանակն եք համոտ կամ օդորակիչներն են ուժեղ միացրած, այսինքն կարող է զուտ չորությունն է սրվել, բայց չի բացառվում նաև ալերգիան կամ այդ պահից սկսած անտանելությունը տվյալ լինզայի նկատմամբ։ Բարի, այսպիսի մի հարց, կարելի է լինզաներով լողալ։ Այո, կարելի է, բայց պետք է հաշվի առնել մի հանգամանք, որ լողավազանի ջրի հետ շփվելիս լինզաների վրա նստում են ականտամիոբայի ցիստեր, որոնք դուք չեք կարող մաքրել, դրանք մնում են լինզայի վրա, ոչ թե չի կարելի լինզայով լողալ, կարելի է, ուղղակի դրանից հետո պետք է այդ լինզան դեն նետել և նորը վերցնել, այդ դեպքում լողալիս, լողի հաճախելիս ավելի հարմար է օգտագործել մեկօրյա լինզաներ, որոնք հետո կարող եք ուղղակի… Իսկ դա վերաբերում է նաև ծովափին, ծով գնալիս, հա՞։ Ահա։ Բարի, հաջորդ հարցը. Ինչպես հասկանալ, որ երեխան ունի տեսողական խնդիրներ, նկատի ունեն հավանաբար ախտանիշներ, ինչպես էլի պիտի տարբերակեն, հա, որ երեխայի մոտ… Դե երեխաները հաճախ հեռուստացույցին մոտ են նստում մուլտֆիլմ դիտելիս կամ դպրոցում գանգատվում են գրատախտակը վատ տեսնելիս, կկոցում են աչքերը կամ կարող է նաև շլություն առաջանալ, բայց անկախ դրանից ցանկալի է իհարկե պրոֆիլակտիկ զննման տանել երեխային, բայց հիմնական գանգատները երեխայի կողմից դրանք են լինում։ Բարի, անդրադառնամ հաջորդ հարցին, առօրյայում ոչ մի խնդիր չունեմ, իսկ կիսամութ տարածքում աչքս կիսախավար է, արդյոք դա խոսում է տեսողական խնդրի մասին։ Այո, իհարկե, խոսում է տեսողական խնդրի մասին, պետք է մանրամասն հետազոտվել, հասկանալու է կոնկրետ ինչ խնդիր է ձեզ մոտ։ Բարի, այժմ ես փորձեմ ընթերցել այս պահին մեկնաբանությունների հատվածում գրվող մեկնաբանությունները, և այսպես, աստիգմատիզմը լինում է ի՞ծնե, թե ձեռքբերովի։ Իցնը հիմնական եղջերաթաղանթի ձևից կախված էլի, նու կաղա ձեղբերովի է լինել, բայց երկու ձևով է լինում է։ Բարի, էստեղ եվս մեկ հարցունենք, բժշկուհի ճան, տեսողությունս իդիալական է, բայց սիրում եմ կրել գունավոր լինզաներ ու նկատել եմ հետևյալ խնդիրը, երբ լինզաները աչկերիս են, տեսողությունս վատանում է, խամրած եմ տեսնում ու աչկերս հոգնում է, ասեմ, որ տարբեր ֆիրմաների լինզաներ եմ օգտագործել ու նույն խնդիրը եղել է, ինչի մասին է սա խոսում ու ինչ ֆիրմայի լինզա խորհուրդ կտաք, շնորհակալություն։ Որևէ ֆիրմայի լինզա խորհուրդ չեմ տա, որովհետև տարբեր պացիենտներ տարբեր ֆիրմայի լինզաների հետ են հարմարվում, գունավոր լինզաներ գրող պացիենտները հաճախ են նշում այդ խնդիրը, նույնիսկ գունավոր, բայց օրինակ միոպիկ լինզա գրող պացիենտը կարող է նշել, որ ավելի վատ է տեսնում այդ գունավոր -2 օրինակ լինզայով, քան թափանցիկ -2-ով, իսկ քորդ նշեցին, հա՞։ Ասում են, ինչի մասին է սա խոսում։ Նու դիսկոմֆորտն էլ կապված է նրա հետ, որ դե չորություն է առաջանում լինզայի հետևանքով, եթե լինզան կամ փոխեք կամ խոնավասնող կաթիլ հաճախ կաթացրեք, եթե դա ոչ ոքն էլ չուկնի, ուրեմն ուղղակի մի կրեք այդ լինզան։ Բարի, էստեղ տեսեք, այսպես է ասում է, երբ լինզաներս դնում եմ, տեսողությունս վատանում է, խամրած եմ տեսնում ու աչքերս հոգնում են, այդ դա ինչով է պատճառը։ Այն հոգնածությունը պայմանավորված է հենց չորությունով։ Բարի, այստեղ ևս մեկ հարց առաջացավ մեր ընթերցողներից, ինչ կերպ է անհրաժեշտ խնամել լինզաները։ Տեսեք, դե մեկօրյա լինզաներից ամեն ինչ պարզ է, ուղղակի այն հանում ենք ու դեն նետում, մեկամսյա լինզաները ու կամ ավելի երկար կլինի, հանում ենք, մեխանիկական մաքրում ենք կատարում, ձեռքի ափի մեջ դնելով, մի քիչ հատուկ լինզայի հեղուկից լցնելով, մատով մոտ մի 10 րոպե տրորում ենք, չի կարելի այն լվանալ ջրով, արդեն ասեցի ինչի, դնում ենք այնուհետև կոնտեյների մեջ, լցնում ենք հեղուկ ու գիշերը պետք է մնա այդ կոնտեյների մեջ։ Առավոտյան նույնպես նորից հանում ենք, լինզան դնում ենք կոսմետիկա օգտագործելուց առաջ, ձեռքերը մաքուր լվանալով, որպեսզի հանկարծ տոնային կրեմ եւ այլ հետքեր չմնա լինզայի վրա, այդքանն է խնամքը։ Կան նաեւ այդ խնամքի միջոցներ, որոնք պարունակում են ավելի պերիկիսային նյութեր, ջրածնի պերօքսիդ են պարունակում, բայց դրանք ամենուր չեն անում, ընդհանրենք 2 շաբաթը 1, բայց պետք է 6 ժամ անպայման մնա այդ հեղուկի մեջ, որպեսզի այն չեզոքանա և կարելի լինի օգտագործել։ Բարի, անդրադառնամ հաջորդ հարցին, բարև ձեզ, կարելի է գրել լինզաներ աչքի շլության դեպքում։
Այո, իհարկե կարելի է։ Մեծ լինզան պետք է ընտրվի ակնաբուժի կողմից, եթե շլությունը ռեֆրակցիոն շլություն է, այսինքն պացիենտը շլում է օրինակ հիպերմետրոպիա ունենալու հետևանքով, հանգիստ կարելի է գրել, մնացած դեպքերում էլ ինդիվիդուալ է ակնաբուժի ցուցումով։ Շնորհակալություն, ընթերցեմ հաջորդ հարցը։ Բժշկուհի ջան, եթե ես լինզաներ եմ գրում արդեն 20 տարի, դա ինձ կխանգարի վիրահատվել։ Ոչ, եթե խոսքը լայզերային խիրուրգիայի մասին է, ուղղակի վիրահատությունից 2 շաբաթ առաջ պետք է լինզաները հանեք եւ չկրել։ Չկրեք ու հետո վիրահատեք։ Բարի, այստեղ հենց լազերային վիրահատության հետ կապված մի հարց են ուղարկել մեզ։ Մեր ընթերցողները հարցում են, ցանկանում եմ իրականացնել լազերային վիրահատություն, սակայն պլանավորում եմ ծովապ գնալ, արդյոք դա կխանգարի, երբ է կարելի անել։ Դե իհարկե ցանկալի է, որ որոշ ժամանակ ընդմիջում լինի ծովապ գնալու եւ այդ վիրահատության միջև։ Նախ առաջինը, որովհետեւ սկզբի օրերին դուք հաճախ այցելելու եք ակնաբուժի, նո շատ հաճախ չէ, բայց այցելելու եք, եւ երկրորդն էլ հնարավոր է ինչ օրինակ ինչ որ ջրից աչքը որ բոքվի եւ այլն, ամեն դեպքում որոշ ժամանակ ընդմիջում ցանկալի, կամ կարելի է գնալ ծովապ վերադառնալ նոր վիրահատվել, կամ ուղղակի մի 2-3 շաբաթ գոնե ընդմիջում թողնել վիրահատությունից հետո։ Բարի, շնորհակալություն, այսքանով կարծես թե մեր հարցերը ավարտվեցին։ Ես շնորհակալություն եմ հայտնում բժշկուհուն հարցերին պատասխանելու համար եւ թեմային այսքան ծավալուն կերպով անդրադառնալու համար։ Հիշեցնեմ, որ մեր ուղիղ եթերը դուք կարող եք դիտել Dr. Amy Facebook-յան էջում, տեսանյութերի բաժնում, ինչպես նաեւ մեր Instagram-յան էջում եւ Dr. Sam կայքում։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր ակնաբուժ Դիանա Հովանիսյանը։ Շնորհակալություն։ Ցտեսություն։